Հեղինակ Նայիրի Մովսիսյան, ասմունքում է նվարդ Գասպարյանը։ Սրտիս մորմոքն հանգիշ չի տալիս, արցունք է քավում ցավից աչքերից, սեղմում է կոկորդս, հոգիս է լալիս, դադար չունեմ ին ծանր մտքերից։ Հայկական հարցն է ինձ տանջում կրկի, տխուր պատմությունը մեր կորցրած հողի, ոչ ենք ասում մենք այս պատերազմին, Տեր Աստված լսի դու մեր աղոթքի։ Ռուս խաղաղապահն է հիմա սահմանին, մեր դաշնակիցը, մեր ուժը նոգնական, հայրենիքը մեր չենք տա ոչ մեկին, մեր սուրբ նխշարը հողն հայրենական։ Սիրում եմ ես քեզ, երկիր հայրենի, երկինքը թող լինի ազգի սպահապան, սփյուռքի ճամփան թող միշտ բաց լինի, որ կարոց սրտով շուշի այցի գա։ Թորներիս հիմա ինչ եմ ասելու, ինչ բացատրություն եմ տալու ես նրանց, երբ միշտ ասել եմ մենք ենք հաղթելու, քանզի հաղթող ազգ ենք, փառապանց։